Ka ասեմ ինչու, որովհետև անապահության գնահատման նոր համակարգ կլներ, եթե անուղակի մեթոդից անցնեինք ուղակի մեթոդի, այսինքն անմիջական եկամուտների հետ կապված, իսկ դուք այն չափանիշները, որ ավելացրել եք, դրանք անուղակի նորից չափանիշներ են անապահության գնահատման համար, չնայած կարծեմ իշխանության գալու օրվանից սկսած հոստանում էիք, որ անապահության գնահատման նոր համակարգ եք բերելու, այդպես էլ դա չկա, ինչքան էլ անունը դնեք այդպիսին։ Երկրորդը նվազագույն զամբյուղի հետ կապված, այսինքն նվազագույն սպառողական զամբյուղի փոխարեն վերցրել եք, այսինքն այնպիսի մի ցուցանիշ, որ եթե նույնիսկ անապահով ընտանիքին դուք նպաստել տաք, իրենք շարունակելու են մնան չափավոր աղքատ, այսինքն իրականում այստեղ էլ որևէ փոփոխություն չկա, մնացածը ավելի շատ գեղեցիկ ձևակերպումներ են, որոնց երևի թե ելույթով ավելի մանրամասն կանրադառնա։ Եթե ձեր դիտարկումը ընդունեմ իբրև հարցադրում, փորձեմ արձագանքել այս իմաստով։ Պիտի չհամաձայնեմ, հարգելի պարոն Ավետիսյան, ձեր դիտարկմանը, որ շարունակում ենք անուղակի գնահատման մեթոդի վրա գնահատման մեխանիզմը կառուցել, բոլորովին այդպես չէ, իրականացվում է ակտիվների և եկամուտների ուղիղ գնահատում, միաժամանակ իրականացվում է վերագրումների ինստիտուտի միջոցով բոլոր հնարավոր ստվերային տնտեսության պայմաններում եղած եկամուտների վերագրման ինստիտուտով եկամուտների հաշվառում։ Ընդհանուր առմամբ, հետևաբար, մենք ըստ էության կոչում ենք հիբրիդային մեթոդ այս գնահատման համակարգը, որը գոյություն ունեցող թվայնացված տվյալների հիման վրա կկարողանա ամբողջովին եկամուտները, ֆորմալացված եկամուտները գնահատել ընտանիքի, ինչպես նաև ակտիվները գոյություն ունեցող, ոչ ֆորմալների տեսանկյունից վերագրումի ինստիտուտի միջոցով բալանսավորումը կապահովի։ Հետևաբար, սա իսկապես նոր մեթոդ է և կառավարությունը իր ստանձնած պարտավորությունների համաձայն բերում է նոր գնահատման համակարգ։ Ավելին, գնահատման համակարգը ոչ միայն ստորին ծայրահեղ և ստորին աղքատությունն է տեսնելու, այլև այո, միջին աղքատությունը և նաև վերին աղքատության շեմերն է գնահատելու և ծառայություններ ուղղորդելու է ըստ տարբեր շեմերի։ Արձագանք։ Տեսեք, ամբողջ հարցը ինչ է, դուք ինչ կդնեք անունը, ես ինչ կդնեմ։ Ամբողջ խնդիրը նրանում է, թե դուք ինչ եք խոստացել և ինչ եք անում իրականում, սա է կարևոր խնդիր։ Փաթեթավորումները թողենք մի կողմ, մեզ կարծում եմ լսում են նաև մասնագիտական հանրությունից ներսում դրսում և իրենք էլ իրենց գնահատականը կտան թերևս, բայց մի բան փաստ է, որ եթե դուք խոստացել եք աղքատության էական նվազում, ծառայող աղքատության վերացում, ձերս բերած փոփոխություններով նախորդ նախագծի ժամանակ ասիք էս մեկով ենք անում, բայց էս մեկով էլ չեք անում, որովհետև հիմքում անապահության նպաստի ստանալու և չափի հիմքում դուք դնում եք ընդհանրապես նվազագույն պարենային զամբյուղը։ Պարենային զամբյուղով հնարավոր չի, որ միայն այդ զամբյուղով մարդը գոնե նվազագույն իր սպառողական կարիքները հոգա, նոր բան չի, որ ասում եմ, այսինքն դրա անունը չափավոր աղքատություն է, այսինքն ձեր այս նոր բերած լուծումով եթե գործադրեք, դուք ի սկզբանե ընդունում եք, որ մարդիկ նորից ընտանիքները շարունակելու են նպաստառու լինելով հանդերձ, շարունակելու են աղքատության ճիրանում մնալ։ Սա խնդիրը դե ժամանակը չի երիկում, ես բովանդակության չանադարձակ, ես կանադառնամ այդ բովանդակության ամենակարևոր փոփոխություններին, որոնք ոչ թե բարեփոխում են այլ Պարոն Ավետիսյան, նախագիծը շատ սպասված է այդ թվում մասնագիտական համայնքի կողմից, քանի որ շատ բազմաթիվ հանրային քննարկումներ են արվել և մարակրկիտ ուսումնասիրվել է և բոլոր գոյություն ունեցող կարգավորումները և եղած կարիքները, դաշտից բխած կարիքները, փոփոխությունները շատ կտրուկ են և շատ այսպես կենտրոնական, ուստի պիտի նշեմ, որ համակարգը իսկապես փոփոխություններով հարուստ է և դա ակնհայտ է մեծ հաշվով։ Պարենային զամբյուղի հետ կապված, կառավարությունը հստակ իր ծրագրում նշել է, որ հաղթահարվելու է ծայրահեղ աղքատությունը, ուստի առնվազն նվազագույն պարենային զամբյուղը այն շեմն է, որի համեմատությամբ նպաստի ուրեմն տրամադրման չափը պետք է սահմանի արդեն կառավարությունը։ Այստեղ իսկապես ասելիքները շատ են, բայց ժամանակն էլ չի հերիքի, գուցե հնարավոր է արձագանքի ժամանակ կարողանամ անդրադառնալ։